Տեղական և Երևանի տեղական ինքնակառավարման մասին օրենքներում փոփոխությունների նպատակը ըստ աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Աննա Ժամակոչյանի համայնքներում կայացած սոցիալական աշխատողների ինստիտուտ ունենալն է։ Այն առաջինը կարձականքի կյանքի դժվարին իրավիճակներում հայտնված քաղաքացիների խնդիրներին, արդյունքում կունենանք ավելի ամուր սոցիալական պաշտպանության համակարգ։ Ներկապահին առկա մասնագետների հաստիկները շատ սակավ են և կարիք կա բազմապատկելու ըստ բնակչության թվի։ Մենք պարբերաբար ունենք մեկ ճգնաժամեր, մենք ունենք խնդիրներ, ունենք աղքատության խնդիր, ունենք քաղաքացիներին սոցիալական ծառայություններ տրամադրելու կարիքներ եւ տեղերում համայնքներում առաջին արձագանքողը հենց համայնքային սոցիալական աշխատողը պետք է լինի։ Նախարարության գործընկերների ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության եւ World Vision-ի աջակցությամբ Երևանում վերապատրաստվել են 60 սոցիալական աշխատողներ, որոնք ապագայում գործունեություն կծավալեն իրենց վարչական շրջաններում։ 4 տարի շարունակ Կլաս ծրագիրը աշխատել է զարգացնելու և առաջտանելու Հայաստանում սոցիալական աշխատողների խմբի զարգացում։ Աշխատանքների սկզբում Հայաստանում կար ընդամենը 8 սոցիալական աշխատող։ Այժմ արդյունավետ աշխատանքի արդյունքում ունենք 90 սոցիալական աշխատող 87 համայնքներում։ Իսկ Երևանում 1 միլիոն բնակչին հասնում էր 1 սոցաշխատող, բայց այս ամառ 60 սոցաշխատողներ սկսեցին իրենց աշխատանքը։ Նախաձեռնությանը միացել է նաև Երևանը։ Այստեղ սոցիալական աշխատողների կարիքը հատկապես զգացվեց կորոնավիրուսի և պատերազմի ժամանակահատվածում։ Հիմա ևս նրանց աշխատանքը կարևորվում է, հաշվի առնելով սոցիալական բարդ պայմաններում ապրող քաղաքացիների թիվը։ Հենց սոցաշխատողը կարող է վերհանել նրանց իրական խնդիրները, կարիքները և ըստ այդ աջակցության տարբերակներ առաջարկել համայնքին։ Այ համանքային այդ սոցիալական աշխատողներն են, որ նախ պետք է վստահել լինեն մարդկանց կողմից, որպեսզի կարողանան իրենք ընտանիքները բացահայտեն իրենց տան տեղեկատվությունը, իրենց խնդիրները, և սոցիալական աշխատողը այնպիսի հմտություններ պետք է ունենա, որ կարողանա նույնիսկ չասելով այդ խնդիրները հասկանա և տարբեր առաջարկներ ներկայացնի։ Այժմ օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու նախագիծը դրված է հանրային քննարկման, որի արդյունքում կորոշվի, թե որ համայնքը սոցիալական քանի աշխատողի կարիք կունենա։ Սոնա Աբունց, Գոր Հովանիսյան, Ազատ Լուրեր։